Մաքս քննչական կոմիտեն որոշում էր կայացրել Բաղրամյան պողոտայի ակտիվիստների դեմ հարուցված քրեական գործը կարճել, այն բանից հետո մեծ հաշվով, երբ Միացյալ Նահանգների դեսպանատունը հանդես եկավ համապատասխան հայտարարությամբ եւ խնդրեց տալ գործի ողջ ուսումնասիրությունը, վերաբացված գործը արդեն կարճվում է, ինչ տպավորություն ունեք։ Տեսեք, կարծում եմ, այստեղ չեմ ուզում ֆիքսվել հենց Միացյալ Նահանգների դեսպանատան վրա, կարծում եմ, որ ցանկացած միջազգային կառույց, եթե պահանջեր այդ գործի հիմքերը, փաստերը, նույն process-ն էր տեղի ունենալու, քանի որ ի սկզբանե, ինչպես բազմիցս ասել էինք, գործը շինծու էր։ Այսինքն չկար որևէ հիմք, չկար որևէ փաստ, որովհետև բոլորն էլ տեսել էին, որ քաղաքացիները իրացրել էին իրենց խաղաղ հավաքի իրավունքը եւ որևէ մեկը որևէ խուլիգանական քայլ, գործողություն չէր արել։ Դրա համար այս պահին հանդես եկավ ԱՄՆ-ի դեսպանատունը ու բնականաբար պիտի կարճեին, քանի որ չունեին այդ հիմքերը։ Ձեզ ինչն էր պատճառը վերաբացելու եւ հիմա կարճելու, արդյոք պարզ չէր, որ չկան հիմքեր դրա համար, այս գործողությունների նպատակը ձեզ որն էր։ Տեսեք, ի սկզբանե բազմիցս ասել էի ու շատերն էին ասում, բոլորս էլ գիտենք, որ այս գործի վերաբացումը միտում ուներ վախացնելու քաղաքացիներին, այսինքն իրենք էլ կարծում եմ գիտեն, որ քաղաքացիները չեն վախենում, ամեն դեպքում ես ու շրջապատումս որևէ մեկը չվախեցավ, բայց գոնե լարվածության մթնոլորտ ստեղծելու նպատակ ունեին միանշանակ։ Դրա համար վերաբացեցին, բայց հիմքեր չունենալով հերթական անգամ փակեցին ցույց տալով նաև համակարգում տիրող խայտառակ իրավիճակը, կամայական որոշումներ կայացնելու ու գործողություններ անելու իրենց հնարավորությունը, այդ ամենաթող վիճակը, սա իրենց խայտառակությունն է հերթական անգամ։ Առաջիկա ձեր անելիքները այս մասով որոնք են։ Ուրեմն ինչպես տեսնում ենք, հա, նախորդ փորձերից էլ ելնելով որևէ կերպ այդ հայցերը, այդ կեղծ շինծու, որոնք մեծ հաշվով հենց իրենք էլ կեսից հետ են վերցնում դատարաններից, շատերը անգամ չեն շահում, մի քանիսն են ընդհանրապես շահում, դա էլ համոզված չեմ, որ լրիվ մաքուր ու օրենքի դաշտում է լինում, ամեն դեպքում ամեն նման գործողությունից հետո ու ամեն կայացած պայքարից հետո փողոցում ավելի շատ մարդիկ ենք տեսնում, ովքեր մնում են դրսում ու պայքարում են իրենց իրավունքների համար։ Այս փուլում ինչ առաջնահերթություններ եք որդեգրելու, սահմանադրական պայքարի մեջ կմտնեք, ոչի, այոյի ճամբարին կմասնակցեք, որոշել եք արդեն, քանի որ առաջիկայում հանրաքվեն է եւ կարծեք թե հանրային ուշադրության վեկտորը ուղղվելու է այդ ուղղությամբ։ Տեսեք, ոչ թալանն է այս ընթացքում այո այս հարցի հետ կապված ու նաեւ մենք փորձում ենք տեղեկություններ ստանալ ոստիկանների մասով քրեական գործի հետ կապված, դեռ չենք հասցրել պաշտոնական դիմում տալ, այսինքն դրա մասին դեռ հետագայում կխոսվի կարծում եմ, բայց այս պահին ոչ թալանը բնականաբար այոյի ճակատում չի լինելու, դա մեր դիրքորոշումից դեռ պարզ էր, մենք դեմ ենք այս բարեփոխումներին, քանի որ առաջին հերթին չկա վստահություն այս իշխանությունների, այս կառավարության հանդեպ։ Իսկ թե որտեղ կլինենք մենք, դա կարծում եմ ժամանակը ցույց կտա։ Այն որ մենք դեմ ենք առանձին պայքար տանեք այս ուղղությամբ եւ չմիանաք ոչի եւ ոչ միջով։ Ոչ, առանձին պայքար միանշանակ չենք տանի, քանի որ կան նախաձեռնություններ, ովքեր որ տանում են այդ պայքարը, ու մենք չունենք նմախնդիր առանձին եւս մի ճակատ ստեղծելու։ Որ ճակատում կլինենք, որտեղ կլինենք, դա հետագան ցույց կտա, բայց միանշանակ մենք ոչ ենք ասում այս չակերտավոր բարեփոխումների։ Ոստիկաններին, ովքեր քաղաքացիական հագուստով էին մասնակցում ակցիաներին եւ ամենաշատն էին ձեր զայրույթը, այսպես ասած շարժում, ինչ գործողություններ կանեք նրանց մասով։ Բնականաբար մեր համբերությունն էլ սահմաններ ունի, այս պահին գործողություններ են իբրև թե իրականացվում, քննչական, հա, գործողություններ են իրականացվում ու մենք դեռ կսպասենք մի քիչ էլ, տեսնենք ինչ կանեն։ Կշարունակեն գործը ու նույն էնտուզիազմով, ինչպեսին որ մեր հանդեպ հարուցված գործն էին բացում, փակում ու փորձում նոր հիմքեր Երևան բերել, թե շատ այսպես գախնի, հա, լուրումունջ կփակեն, կգնա հույս ունենալով, որ հանրային ուշադրությանը չի արժանանա դա։ Ըստ դրա էլ արդեն բնականաբար կլինեն, քանի որ ամսի 23-ի այդ վայրագ լկտի պահվածքը չպիտի մարսի այդ համակարգը, որովհետև դա այդ համակարգին նուրբ ասած հարիր չէ։ Այսինքն դուք պայքարելու եք մինչև նրանց պատասխանատվության ենթարկել։ Այո, ամեն ինչ անելու ենք, որ պատասխանատվության ենթարկենք, քանի որ դա անթույլատրելի վարք ու բարք է։ Անկամ քաղաքացիների, հա, կողմից դա անթույլատրելի վարք է։ Էլուր մնաց թե ոստիկանական համակարգում աշխատող անձինք նման վարք ու բարք, նման լեքսիկոն, նման ժարգոն ունենան։ Կարծում եք նրանք ինքնուրույն եւ իրենց ցանկությամբ էին այդտեղ հայտնվել։ Իհարկե ոչ, բազմիցս ասել ենք, այնտեղ կային բարձրաստիճան ոստիկաններ ու տեսա
տեսանյութերից մեկում էլ հստակ երևում է թե ով է հրաման տալիս լրագրողից տեսախցիկ խլել, ովքեր են այդ գործողությունները իրականացրելու անմիջականորեն վերահսկել, բայց ցավալի է այսօր տեսնում ենք հենց նույն այդ մարդկանց կոչման բարձրացում, այսինքն Ավելին հանրահավաքվեի այս նախապատրաստական աշխատանքներում նրանք ներգրավվածությունը, այո, սրանով կարծում եմ ոստիկանությունը ամենաբարձր մակարդակով ցույց է տալիս, որ տեսեք, մենք անում ենք այն ինչ ուզում ենք ու մեր հրամանները կատարողներին մենք խրախուսում ենք, անկախ նրանից այդ հրամանները իրավաչափ են, օրենքից են բխում թե ոչ, իրենք խրախուսվում են, քանի որ կատարել են վերնախավի հրամանները։ Որ դեպքում հանրությանը հնարավոր կլինի նույն թափով փողոց դուրս Կարծում եմ մեր հանրությունը շատ ավելի արագ է իրավագիտակից դառնում, քան շատ-շատերը սպասում ենք ու ակնկալում եմ շատ մոտակա ժամանակներում նորից շատ ավելի մեծ զանգվածով ընդվզումներ, հա։ Արդեն քաղաքական հարցադրումներով, արդեն սահմանադրական փոփոխությունների դեմ պայքարով որտեղից այդ ակնկալիքները։ Հուսանք, ես այսպես եմ կարծում, որ ցանկացած ճիշտ կառուցված պայքար բնականաբար կտա իր պտուղները։ Պարզապես մի փոքր համբերություն է պետք ու ժամանակ։ Բայց քաղաքացիները ասում են, մենք արդեն տեսնում ենք, ես անձամբ որոշ ժամանակ առաջ այլ կերպ էի մտածում, բայց հիմա տեսնում եմ, որ շատ ավելի արագ ենք իրավագիտակից դառնում, քան պատկերացնում էին։ Մաքս, եւ Միացյալ Նահանգների դեսպանատան հայտարարությունը հնարավոր է զսպաշապիկ եղավ Հայաստանի Հանրապետության իշխանությունների համար։ Գիտեք, զսպաշապիկ եղավ թե չէ, դա չեմ կարող ասել, բայց այն որ հերթական անգամ կրկնվեմ երևի թե ցույց տվեց մեր երկրում տիրող իրավապահների, հա, արդարադատության ոլորտում խայտառակ վիճակը հանեց ջրի երես միջազգային մակարդակով, դա փաստ է ու կարծում եմ իրենք գոնե դրանից պիտի խուսափեին, գոնե։